Դուք շատ մեծ ու բարի գործ եք անում։ Ես գիտակցում եմ, որ ինձ եմ օգնում։ Հալա, ես ուզում եմ, որ դուք տեղափոխվեք ինձ մոտ։ Իմ տուն։ Դուք սխալ եք, թույլ տվել, որ անմիջապես ոստիկանություն չեք դիմել։ Բան ոստիկան, ուղղակի շփոթված էի, չգիտեի ինչ անեմ։ Դե մի տուն լավոր եք աղել։ Ես կհաղթեմ։ Ես մի կային որդի եմ պարգևել։ Որդի։ Ափսոս, որ դա չի մեռել։ Հենց էտա պտի աղոթես Աստծուն շնորհակալություն հայտնես, որ ողջ ժամանած է։ Այլևս չեմ ուզում մենակ ապրել։ Ես ուզում եմ միասին վայելենք մեր կյանքը։ Ես էլ եմ դա ուզում։ Կարելի ասել նա բախտը բերեց։ Այսինքն հիմա պապաս լավա ու ոդկի կկանգնի, չէ՞։ Հստակ կարող եմ ասել, այո։ Չեմ հասկանում, այդքան խելացի է եղել այդ մարդը, որ համաստրել է իր գործն արել, համ էլ ապացույցներից ազատվել։ Դե հայ։ Ոչ մեկ չի կարող քեզ մեղադրել, որովհետև քո դեմ ոչ մի ապացույց չկա։ Դու անմեղ ես։ Հələ մի հատ էլ դուք եք իմ տան վրա ոստիկան բերել։ Մենք կարծում ենք, որ մեղավորը դուք եք։ Մեղավոր։ Ինչո՞ւ։ Ես չեմ ուզում ինձ խնդիրներից ասատել, իսկ մորս գցել դրանց մեջ։ Քո մամային ոչ մեկ ոչ մի բան չի կարող անի։ Կյանքում չէիր մտածի, չէ՞, որ սենց հիմար ավարտ կունենաս։ Այդ փախը ես որ դրպիս տակ չգնես, արա։ Ես ի՞նչ ա կատարվում։ Հերդ այնքան վախեցավ, որ տատդ ինձ ժառանգություն կթողնի, որ վերջն ընկավ հիվանդանոց։ Հա։ Չգիտեիր, որ տատուտ աղջիկն եմ։ Քեզ հորքոր եմ գալիս։ Նրան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։